Ձեզ անմիջապես տարօրինակ աշխատում եմ Telegate Armenia ընկերությունում որպես վեբ ծրագրավորող։ Այսօր կես ժամվա մեջ կփորձեմ ուղղակի ով որ PHP-ի է օգտագործում ծրագրավորման մեջ, նրանց հետաքրքիր կերնի ծանոթացնել PHP 7-ի նոր feature-ներին 5-ի համեմատ։ Եվ թե ինչքան հեշտ է 5-ից 7 անցնելը, որ հանգիստ կարենակ migrate թողնեք 7-ով սկսեք աշխատել։ Նոր feature-ներից, նու շատ կան նոր feature-ներից, դա ավելացել եմ հիմնական օգտագործողները։ Skylark տիպերի հայտարարում, այսինքն հնարավորություն կա նաև հայտարարել Skylark տիպերը, ոչ միայն user defined տիպերը։ Strict mode-ը, կհիշեք JavaScript-ի useStrict տող, որ ֆայլերի վերևը գրած տեսասկեղն է, այն նմանատիպ բան է, որ ստիպում է խիստ տիպայնացված գրել։ Որպես constant կարող ենք հայտարել նաև զանգվածները, նոր օպերատորներին ավելացել use օպերատորը, որ օգտագործում էինք կլասները use անելու համար, արդեն հնարավորություն են տալիս խմբակային use անել, անոնիմ կլաս, անանուն կլասների գաղափարն է ավելացել PHP 7-ում, error-ների եւ exception-ների հիերարխիան է շատ փոխվել, բազմաթիվ fatal error-ներ, որոնք PHP 5-ում fatal error-ային համարվում, հիմա error տիպի exception են դարձել, այսինքն հնարավոր է այնս բռնել հասարակ try catch-ի միջոցով կամ exception handler-ով։ Նոր ֆունկցիաներ են ավելացել, սրանց մասին մանրամասը չենք խոսի, որովհետեւ շատ են, բայց առանձնապես random int, մեկ random byte-ը ասեմ, որոնք հնարավորություն են տալիս գեներացնել տվյալ միջակայքի integer թիվ եւ տվյալ քանակով byte-եր, որոնք համարվում են անվերծանելի, այսպես ասած, կրիպտոգրաֆիկ տեսանկյունից ավել անվտանգ։ Serialize-ը դարձել է ավելի անվտանգ, եւ ավելացել է մի հատ լավ class int char Unicode սիմվոլների հետ աշխատելու համար։ Skylark տիպերի հայտարարումը նախինում PHP 5-ում, օրինակ, եթե ցանկանում ենք որևէ ֆունկցիայի պարամետրը լինի օրինակ integer տիպի, մենք ստիպված ենք հենց ֆունկցիային ասում կատարել ստուգում, քանի որ հնարավորություն չկար պարամետրի փոխանցելու ստիպը տալ։ Դա վերաբերվում էր միայն այդ բազային տիպերին՝ int, float, boolean եւ այլն։ Օրինակ array կամ մեր սարքած կլասի տիպ կարող ենք տալ։ Իսկ PHP 7-ում ավելացել է այս հնարավորությունը եւ PHP 7-ում, ինչպես տեսնում եք, չգիտեմ, շաղված արվում երևի տա։ PHP 7-ում կարող ենք տալ նաեւ բազային տիպերը, այսինքն եթե մենք փոխանցենք, օրինակում կտեսնում եք, եթե փոխանցում ենք integer տիպից տարբեր տիպ, մենք ստանում ենք type error տիպի exception։ Կարելի է նաև տիպը տալ վերադարձվող արժեքի համար, այստեղ տեսնում եք վերադարձվող արժեքի համար, եւ այ strict type-ի մասին, որ ասում էի, սա է declare strict type 1, ինչու՞ է կայանում սա, նայեք, եթե մենք այս տողը չտանք, strict type-ը չմիացնենք, այսպես ասած, մեր ֆունկցիան այս ձևով նորմալ կաշխատի, այսինքն նա 16 կանչի մեջ, որ երկրորդ պարամետրը փոխանցել ենք 16, բայց որպես string ենք փոխանցել, ինքը կփորձի դա վերածել int-ի, եթե ստացվի կշարունակի կոդի ինտերպրետացիան, եթե չստացվի նոր միայն այդ դեպքում exception կշփրտի, սակայն երբ որ strict type-ը միացնում ենք, արդեն ինտերպրետատորը չի էլ փորձում դա փոխի տրված տիպին, այլ միանգամից ստուգում այդ տիպի չի, վերջ exception աշխատեմ type error տիպի exception։ Array-ների մասին մի քիչ արագ եմ ասում, որտեղ ժամանակը քիչ է, դուք եթե հարցեր ունենաք, հիշեք, որ վերջում տանք։ Constant array-ների մասին նախինում, եթե ամեն constant մենք առանձին պետք է հայտարարենք, այսինքն չենք կարող հայտարարել խմբակային ձևով, այժմ հնարավորություն կա որպես կոնստանտ հայտարարել նաև զանգվածներ, դա շատ հարմար է օգտագործման համար, հատկապես եթե այդ կոնստանտները միևնույն խմբի կոնստանտներ են, այսպես ասած, այսինքն օգտագործելիս ես գիտեմ, որ կա user status տիպի կոնստանտ, իրա մեջի ակտիվը կվերցնեմ, թե բլոկի, դա արդեն իրա մեջ կնայեմ, ինչ չէ կա բոլորը, որը պետքա կվերցնեմ։ Իսկ const keyword-ը բրեյջի դա, այո։
կլասի ներսում։ Հա, ոնց keyword-ով կլասի ներսում որ եկարել է հայտարարել։ Կարծեմ այո, հա։ Չեմ հայտարարել, բայց կարծեմ հա։ PHP 7-ում եմ ի նկատում նշա, հենց։ Օպերատոր այս համեմատման նոր օպերատոր է մտել, որը աշխատում է հետևյալ կերպ. Եթե ձախ կոմի օպերատորի ձախ կոմը ավելի մեծ է, քան աջ կոմը, նա վերադարձնում է 1, եթե ձախ կոմը ավելի փոքր է, քան աջ կոմը, վերադարձնում է -1, եւ եթե իրար հավասար են, վերադարձնում է 0։ Շատ հարմար օպերատոր է, հատկապես սոխտ անելուց, առայ սոխտի ֆունկցիաների հետ կարող եք օգտագործել։ Բայց այստեղ նույնպես կա այդ strict mode-ի պահը։ Եթե strict mode-ը, նայեք, այստեղ վերջի օրինակում ես համատել եմ 8-ը եւ տող 8-ը, այսպես ասած, ինքը վերադասել է 0, այսինքն դրանք համարել է միևնույնը, իրար հավասար։ Բայց եթե ես strict mode-ը միացրած լինեի, այն 0 չէ վերադարձնի, չգիտեմ 1-ը վերադարձնի, թե -1, որը ըստ կոդի ավելի առաջ կեղն էր, ըստ դրա ինքը կհամեմատեր այդ դեպքում։ Այսինքն տիպը չէր փոխի։ Երկու հարցականաց օպերատորը, որը միանգամից ստուգում է նաև 0 փոփոխականը 0 է թե ոչ, շատ հարմար օպերատորը, այսինքն նախկինում եթե ինչ-որ որը փոփոխական ուզում ենք ստուգել, եթե կա վերագրիր սրան, այժմ այդ եթե կա վերագրիրը մի գործողություն է դարձել։ Use-ը, որ խմբակային կարող ենք այժմ օգտագործել, եթե տեսնում եք, այստեղ առանձին ամեկի համար առանձին use-ը արվում։ Իսկ PHP 7-ում հնարավոր է, եթե միևնույն namespace-ը կա իրենց մեջ, այդ namespace-ի տակ արդեն խմբակային մնացածը ավելացնել։ Ուղղակի ավելի սիրուն ա ու խմբավորված ա եղում։ Անանուն կլասները շատ լավ բան այն կարծիքով, հատկապես պետք կգա ասենց on fly, իրանց եթե կարիք on fly ինչ որ object սարքել օգտագործելու համար այդ դեպքերում, նույն տվյալ դեպքում ունենք մենք app class, որը ունի երկու մեթոդ, setLogger եւ getLogger, որոնցից մեկը ընդունում է logger տիպի object, մյուսը վերադարձնում է այդ logger տիպի object-ը, եւ որպեսզի մենք կարողանանք օգտագործել այդ հնարավորությունը, կարող ենք ուղղակի այսպես անանուն միանգամից new class, որը implement է ըղնում այս logger interface-ից, եթե կարիք չկա ինչ-որ interface-ից implement անել, կարող ենք չգրել դա, ուղղակի այս օրինակի իմաստն է, որ միանգամից սարքում ենք միանգամյա օգտագործման object, եւ տալիս ենք app-ի object-ին։ Error-ների եւ exception-ների հիերարխիան, այստեղ ուղղակի երկու կտոր են բաժանել, որովհետեւ երկարատեղ չի անում, ցախ մասը, նայեք, այժմ ոչ բոլոր exception-ներն են ժառանգվում global exception class-ից։ Այժմ բոլոր կա exception տիպի exception-ներ եւ error տիպի exception-ներ։ Սակայն բոլորն է իմպլեմենտացիան անում throwable interface-ը։ Այստեղ error տիպի exception-ները նախկինում PHP 5-ում չեն եղել, դրանք ավելացել են PHP 7-ում, այն ինչի համար, որովհետև շատ fatal error-ներ, ինչպես սկզբում ասացի, արդեն վերածվել են exception-ների կոդի կառավարումը։ Fatal error չենք ստանա բազմաթիվ դեպքերում։ Այստը մի հատ լավ ֆունկցիա, այս լավ դուրս եկեք այս ֆունկցիան, հատուկ առանձնացրեցի, որ սրա մասին ասեմ։ Ինքը հնարավորություն է տալիս միանգամից մի քանի pattern-ով search անել եւ callback ֆունկցիայով տալ, թե ինչ անի այդ գտնված արժեքների հետ։ Նու նշված օրինակում տեսնում եք, ու ինքը շատ հարմար է միանգամից մի քանի pattern-ով տողի մեջ search անելու համար։ Ճիշտ է, performance-ը դանդաղ է, բայց մեծ տողերի դեպքում։ Unserializer-ը ավելացել է Loit class-ից K-ը, որը թույլ է տալիս, երբ որ տող unserializer-ես անում, ստացված object filter-ը, թե որ object-ները համապատասխան, որ class-ի object-ները գեներանան, այսինքն output-ը ունեն, այսպես ասած, բացվեն։ Եթե false-ը տվի, ապա բոլոր object-ները, բոլոր
տիպի օբյեկտները կվերածվեն PHP incomplete class տիպի օբյեկտի, դա security առումով է, որովհետև ասենք կարող է դու քո ծրագրում ունես user տիպի class, եւ դու output-ը ասանում, այդտեղ նույնպես ասնի user տիպի ինչ որ class, բայց լրիվ ուրիշ իմպլեմենտացիայով, որպեսզի հետո խնդիրներ չառաջանան։ Նու արայով տալիս ես, թե որը հենց ինքը ըղնի, որը նշված չի array-ի մեջ, դառնում է PHP incomplete class։ Եթե false ես տալի, բոլորն են դառնում, եթե true ես տալի, կարաս ուղակի չտաս։ Նույն բանն է։ Intel char class-ի մասին ասեմ, այստեղ PHP 7-ում Unicode-ը շատ լավացվել է, նու PHP 6-ը որ ուզում էին հանեն, հենց Unicode-ի համար են ուզում հանեն, հետո կանգնեց, տենց էլ չհանեցին, բայց PHP 7-ում այդ բոլոր Unicode-ի նույն հնարավորությունները, որ ուզում էին ներդրեին 6-ում, 7-ում ներդրված արդեն։ Այստեղ ուղղակի բավական է գրել U եւ ձևավոր փակագծերի մեջ Unicode այդ սիմվոլի K-ը ու output-ը կանի համապատասխան սիմվոլը։ Բայց չեք մոռանա, որ երկու հատ առաջակերտերի մեջ է գրեմ, որպեսզի բա ինտերպրետատորը մշակի իրան։ Այլապես ուղղակի output-ի մեջ կգցի։ PHP 5-ից PHP 7-ի անցումը ինքը այդքան էլ ասենց ասած վտանգավոր չի։ Ինչ ախպերս։ Կան ուղղակի կան որոշակի դեպքեր, որ գրվում են նույն սինտաքսով, բայց այլ բան է նշանակում, դրանից պետք է խուսափել, բազմաթիվ ֆունկցիաները արդեն համարվում են deprecated կամ ընդհանրապես հանվել են, բազմաթիվ PHP extension-ներ նույնպես հանվել են։ Մեկ էլ ստեղծվել կան բազմաթիվ tool-եր, նույն ոչ բազմաթիվ, բայց մի քանի հատ լավը կան, որոնք հնարավորություն են տալիս հնարավորինս արագ եւ անվտանգ անցնել PHP 5-ից 7-ի, արդեն պատրաստի կոդը անցկացնել PHP 5-ից 7-ի, որոնք ավտոմատացված փորձում են error-ները գտնել, անհամապատասխանությունները։ First party extension-ներ կարան ներնեն, այսինքն որը որ ինքը չի անում, այլ ասենք Mongo-ն ինքն է այդ extension-ը support անում, այսպես ասած, դրան մասին չեմ կարող ասեմ, բայց որը որ հենց PHP-ն է support անում, հա հանվել է։ MySQL-ի հետ աշխատող, SQL server-ի, Postgre-ի հետ աշխատողները լրիվ նորմալ են, Mongo-ի հետն էլ է նորմալ principle-ը։ Մենք project-ը փոխեմ Mongo-ի, Mongo-ի կամ մեջը Redis-ը կար, երկուսն էլ աշխատում են նորմալ։ PHP 5-ում, եթե այսպես այսպես իրար հետևից կանչեր էին գրում, նու ձախ կոմը նայեք, այ այս կոմը, ինքը պրիորիտետը սենց էր տալի, այ այստեղ ոնց գրած, այսինքն հաշվում էր full բազը եւ կանչում bar բազը եւ կանչում full-ի bar բազը, իսկ PHP 7-ում պրիորիտետը տալիս է ըստ հերթականության ձախից աջ, նու այտենս կարող եք հիշել, այնպես որ եթե դուք IS ձև գրած կոդ ունեք ձեր PHP 5-ում, որպեսզի PHP 7-ում չգնփա, IS ձևով չակերտներով պրիորիտետը փոխեք, թե չէ ինքը լրելյան կվերցնի full bar եւ ստացվածի բաս։ Արդյունքում error կստանաք, եթե չփոխեք։ Հին style-ի կոնստրուկտորները անվել են, նո deprecated են, հետագայում հանվելու են PHP 5-ի, չեմ հիշում որ վերսիայից, արդեն deprecated են, հին style-ի համարվում է, PHP-ում համարվում է C++-ի պես գրվող, այսինքն class-ի անունով մեթոդը, ինքը էլ constructor չի համարվում։ Հետագայում կարաս հայտարարես։ Նո PHP 4-ում հենց դա էլ համարվում class-ի constructor-ը, C++-ի ստիլով վերած, բայց մի ուղղակի underline construct-ով պետք է գրեք constructor-ը։ Եվ մեթոդները, որ այսինքն ոչ static մեթոդը static ձևով կանչել, նույնպես deprecated-ա, PHP 5 ու 4-ից վերևել էր, 4-ից թե 5-ից վերևել էր դա համարվում deprecated, սակայն PHP 7-ում արդեն հանելու են ընդհանրապես, հետագա minor վերսիաներում հանելու են։ Այս թագերով գրելա ձևը նույնպես արդեն հանված է, չեք կարա այս ձև գրեք ASP-ի պես եւ script tag-ով։
Եվ ինչպես ասել էի, exception-ների հիերարխիան, քանի որ փոխվել է, շատ կարևոր ուշադրություն դարձնել, որ ճիշտ ձևով exception-ները handle անեք, այսինքն եթե ձեր exception handler-ը գրել եք այս ձևով, որ ինքը բռնի exception բոլոր exception տիպի error-ները, exception-ները, PHP 5-ում սա հիանալի աշխատում է, որտեղ բոլորը ժառանգվում են exception-ից, սակայն PHP 7-ում, եթե դուք IS ձևով թողեք, ինքը error տիպի exception-ները չի բռնի։ Դրա համար անհրաժեշտ է վերցնել throwable-ից, որի մեջ ներառում է նաև error տիպի exception-ները։ Եվ այլը դարձել է ավելի լավը, որտեղ եթե syntax error PHP 5-ում եթե syntax error ըղներ եւ այլ մեջ նու կետ ստորակետը չկա այստեղ, եթե նայեք return 5+5 հետեւից կետ ստորակետը չան դրա, եթե syntax error ըղնի PHP 5-ում մենք fatal error ենք ստանում ուղակի, իսկ PHP 7-ում մենք ստանում ենք parse error տիպի exception, այսինքն try catch-ով կարող ենք էլի բռնել, եթե կարիքը լինի։ PHP 5-ում հնարավորություն կա, որ ֆունկցիայի մեկից ավելի պարամետրեր ունենան նույն անունը, այդ դեպքում օգտագործում է վերջին փոխանցված պարամետրը, PHP 7-ում այդ հնարավորությունը հանվել է, կստանանք fatal error։ Լիքը extension-ներ, ինչպես ասեցի, ջնջվել են, ու հիմնականներն ասեմ, բոլոր MySQL extension-ները ջնջվել են, 5 ու 6-ը արդեն համարվում են deprecated, այսինքն MySQL underline ֆունկցիաները, այսպես ասած, դրա փոխարեն պետք է օգտագործեք MySQL-ի կամ PHP-ը։ Նույնը վերաբերվում է MS SQL-ին, դրա փոխարեն պետք է օգտագործեք SQL Server կամ PHP-ը։ Երեք ֆունկցիաները բոլորը ջնջվել են, ու 5-ը նորից deprecated է, ստեղ արդեն ընդհանրապես հանվել է, դրա փոխարեն պետք է օգտագործեք break։ C-based հետ է, սա ճիշտնասած սա ես չեմ օգտագործել, բայց ջնջվել է, քանի որ գրած էր, որ ջնջվել է, ասի ներաղեմ, կարող է ձեզնից ինչ-որ մեկը օգտագործեմ։ Լիքը server API-ներ են ջնջվել, ահագին, ու հիմնական սրանք 5 ու 6-ը մեր համարյա չէին օգտագործվում, ոչ մեկ կոմից, բայց ջնջվել են, սենց ուղակի արագ անցնեմ, Apache-ին արդեն գիտեք, որ Apache 2-ն է փոխարինում, ստի լիքը բաներ կա, որ ձեզ կարող է անծանոթ լինի, լիքը ինձ էլ են անծանոթ ստե շատ բաներ, բայց իրանք արդեն իրանք ալտերնատիվները ունեն, որոնք 5 ու 6-ից սկսած համարյա ոչ մեկ չի օգտագործվում, էլի։ Միգրացիայի համար թուլեր, որոնք ձեզ կօգնեն ավտոմատ միգրացիան կատարել, PHP 7 մարը, ինքը command line tool-ը PHP-ով գրած, որը հնարավորություն ավտոմատ պոյս կանամ ձեր կոդի մեջ PHP 7-ի հետ անհամապատասխանությունները PHP 5-ով գրած կոդի մեջ, եւ փորձում է փոխել PHP 7 compatibility checker-ը, որը ինքը չի փորձում փոխել, ուղղակի սիրուն վիզուալ ձևով error-ների ու notice-ների տեսքով ձեզ output-ը անում, տալիս թե որտեղ error-ներ կա, դուք ձեռքով պետք է փոխեք։ PHP-ը շատ դուր եկա, որովհետև strict mode-ով էր ողջ կոդը գրած, PHP 7-ի strict mode-ով, նորից ինքը check-ա անում։ Եվ PHP 7 compatibility inspection-ը, սա PHP Storm-ով, նո հիմնական երևի արդեն PHP Storm-ով է աշխատում, իր մեջ default ներառված, արդեն 10 վերսիայից ավելում ներառված է։ Սա ավտոմատ, այսինքն highlight-ը անում, երբ որ ինչ-որ չհամապատասխանող բան եք գրում, մեկ է PHP 2.7 IDE, նույնիսկ PHP-ով գրված, բայց ոնց հասկանում, երկու տարիա support չի արվում։ GitHub-ում համենայն դեպս վերջ չէ։ Բոլորը free են, բոլորը open source GitHub-ում գցած են։ Նու բացառությամբ PHP 7 compatibility inspection-ից սա ես GitHub-ում չեմ մանեկը։ Ուղղակի PHP Store-ի մեջ default կա ու free-ա, հա։ Հիմա բենչմարքերը ցույց տամ, իր ասենց ասած кайֆը այն է, որ շատ արագ է աշխատում ու քիչ RAM-ա ուտում PHP 5-ի համեմատ, որոշակի դեպքերում նաև hypervirtual machine-ի համեմատ, Facebook-ի հայտնի virtual machine-ը, որը կոմպիլյացնում է, ասես ասած, PHP կոդը։ Հիմա ստե ուղղակի արագ անցնենք սա այն հարդնավորի վրա, որ բենչմարքերը արածա, ու տարբեր տիպի framework-ների համար բենչմարքերը արածա, framework-ների կամ CMS-ների համար։ Բոլոր բենչմարքերը արածա request per second այդ ստատիստիկայով, դուք նայելով կտեսնեք, որ զգալի տարբերություն է տալիս PHP 7-ը։ Միացրած։ Cache-ը անպայման միացած, cache-ը որ անջատենք դանդաղ է։ Նու, cache-ը որ անջատենք PHP 5-ն էլ է դանդաղ եղնում, հարգի։ Միացած,
Միացրած, ահա։ Միացրած, տեստը ես չեմ արել, սա արդեն պատրաստված բենչմարք եղա, բայց օպկոդը միացրած է եղա։ Միացրած է եղա օպկոդը, ահա։ Օպքեշը։ Ստե դուք տեսնում եք, սենց արագ անցնեմ, դուք նայեք, նայեք որոշակի դեպքերում ու շատ դեպքերում նույնիսկ ես կասեի, հիփո վիրտուալ մեշինից արագ է, բայց ստե հիփոփի 3-6-ի հետ է տես տարած, ասենք 3-10 հիփոփի ավելի արագ է, 3-6-ի համեմատ, բայց կարող է նաև 7-ից ցածր եղնի, չգիտեմ։ Ստեղ նայեք ու արագությունը կզգաք ինչքան արագ է։ Ստեղ արդեն հիփոփը շատ արագ է նրանից, նու շատ է WordPress, ով որ շատ է անը WordPress իրանց հետաքրքիր կեղնի, համարյա նույն արագություն են ցույց տալի PHP 7-ն ու հիփո վիրտուալ մեշինը, չհաշված, որ կրկնակի անգամ մի բան է լավել արագա 5 ու 6-ից։ Նու դրուպալութմը վաբշե արագա, հիփոպի համեմատել։ Այսքանը։ Ուղակի… Հիմա հարցեր տվեք։